Հովհաննես Թումանյան, Սասունցի Դավիթը։ Առյուծ մհերը զարմով դյուցազուն, 40 տարի իշխում էր Սասուն։ Իշխում էր ահեղ, ու նրա օրով հավքնել չէր անցնում Սասմա սարերով։ Սասմա սարերից շատ ու շատ հեռու թնդում էր նրա հռչակն ահարկու։ Խոսվում էր իր փառքը, արարքն անվեհեր, 1000 բերան էր մի առյուծ մհեր։ Այսպես ահավոր առյուծի նման Սասմա սարերում նստած էր իշխան 40 տարի։ 40 տարում աղ չէր քաշել նա դեռ իր օրում, բայց հիմի, երբ որ եկավ, ծերացավ, են անվաղ սիրտը ներս սողաց մի ցավ։ Սկսավ մտածել դյուցազուն ծերը։ Ասել են կյանքիս աշնան օրերը, շուտով սև հողին կերթամ ես գերի, կանցնի ծխի պես փառքը մհերի, կանցնեն և անուն, և սարսափ և ահ, իմ անտեր ու որբ աշխարհքի վրա, ոտի կկանգնեն 1000 քաջ ու դև, մի ժառանգ չունեմ իմ անսպան ետև իմ թուրը կապի, Սասուն պահպանի։ Ու միտք էր անում հսկան ծերունի։ Մի օր էլ գորշ հոնքերը կիտած երբ միտք էր անում, երկնքից հանկարծ մի ուր հրեղեն հայտնվեց քաջին, ոտները ամպոտ կանգնեց առաջին։ Ողջույն մեծազոր Սասմա հսկային, քու ձենը հասավ Աստծո գահին, ու շուտով նա քեզ մի զավակ կտա, բայց լավ իմանաս, լեռների արքա, որ օրը որ քեզ ժառանգ է տվել, են օր կմեռնեք, քու կինն էլ, դու էլ։ Իր կամքը լինի։ Մենք մահինն ենք միշտ, ու մահը մերը, բայց որ աշխարհքում ժառանգ ունենանք, մենք էլ նրանով անմեռ կմնանք։ Հրեշտակն էստեղ ցոլացավ նորից, ու այս երջանիկ ավետման օրից, երբ 9 ամիս 9 ժամն անցավ, առյուծ մհերը զավակ ունեցավ։ Դավիթ անվանեց իրեն Կորյունին, կանչեց իր աղբեր Ձենովոհանին, երկիրն ու որդին ավանդեց նրան, ու կինն էլ ինքն էլ նույն օրը մեռան։ Այս դարում Մսր անհաղթ ու հզոր Մսրամելիքն էր նստած թագավոր։ Հենց որ իմացավ էլ մհեր չկա, վեր կացավ կռվով Սասունի վրա։ Ձենովոհանը ահից սարսափած թշնամու առաջն ելավ գլխաբաց, աղաչանք արավ, ընկավ ոտները. Դու եղիր մելիք մեր գլխի տերը, ու քո շվաքում քանի որ մենք կանք քու ծառան լինենք, քու խարջը միշտ տանք, մենակ մեր երկիր քարուքանց չանես ու քաղցր աչքով մեզ մտիկ անես։ Չէ, ասավ Մելիք, քու ամբողջ ազգով անց պիտի կենասին թրի տակով, որ է քու ծելոր ինչ էլ որ անեմ, ոչ մի Սասունցի թուր չառնի իմ դեմ։ Ու գնաց Օհան, բոլոր բովանդակ Սասունը բերեց, քաշեց թրի տակ։ Մենակ Դավիթը ինչ արին մոտ չեկավ դուշման Մելիքի թրին։ Եկան քաշեցին թե զորով տանեն, թափ տվավ մարդկանց գցեց դես ու դեն, փոքրիկ ճկույթը մի քարի առավ, ապառաշ քարից կրակ դուրս թռավ։ Պիտի սպանեմ ես փոքրիկ ծռին, ասավ թագավորն իրեն մեծերին։ Այ թագավոր, դու այսքան հզոր, թրիդ տակին է ողջ Սասունն այսօր, ինչ պետք է անի քեզ մի երեխա, թեկուզ իր տեղով հենց կրակ դառնա։ Դուք գիտեք, ասավ Մսրաթագավոր, բայց թե իմ գլխին փորձանք գա մի օր, այսօրը վկա, սրանից կգա։ Այս որ պատահեց մեր Դավիթ հսկան մի մանուկ էր դեռ 7-8 տարեկան։ Մանուկ եմ ասում, բայց այնքան ուժեղ, որ նրա համար թե մարդ, թե մժեղ։ Բայց վայ խեղճ որբին աշխարհքի վրա, թեկուզ առյուծի Կորյուն լինի նա։ Ձենովոհանին ուներ մի չար կին։ Մին երկու լռեց, մի օր էլ կարգին իրեն մարդու հետ սկսավ կռվել։ Ես մենակ հոգի, 1000 ցավիտեր, ինչ ես ուրիշի ետիմը բերել նստեցրել գլխիս պարափացակեր։ Հողեմ գլուխը, ես գերի հոչեմ ամենքին քեֆի ետևից թռչեմ, մի կուր կորցրու, կարգին մի բանի,
Գնա իր համար աշխատանք անի։ Ու հետը սկսավ ողբալ ու կոծել, իր օրը սգալ, իր բախտն անիծել, թե անբախտ եղավ աշխարհքի միջում, ոչ մի տեր ունի, ոչ մարդն է խղճում։ Գնաց Օհանը երեխի ոտի, մի զույգ ոտնաման բերավ երկաթի։ Երկաթի մի կոր շալակին դրած ու արավ Սասմա քաղաքի գառնարած։ Քշեց գառները մեր հովիվ հսկան, ելավ Սասունի սարերն աննման։ Էй ջան սարեր, Սասման սարեր։ Որ կանչեց, նրա ձենից ահա որ դղորդ դրմբոցն ընկավ սար ու ձոր։ Վայրի գազաններ բներից փախան, քարեքար ընկան, դատարկուն եղան։ Դավիթն ընկավ նրանց հետևից, որին մի սարից, որին մի ձորից, աղվես, նապաստակ, գել, եղնիկ բռնեց, հավաքեց, բերավ գառներին խառնեց, իրիկվան քշեց ողջ Սասմա քաղաք։ Կաղկանց ու ոռնոց, աղմուկ, աղաղակ։ Քաղքցիկ հանկարծ մին են տեսան, գալիս են հրես անհամար գազան։ Այ, հարայ, փախեք, մեծեր, երեխեք, սրտաչակ եղած, գործները թողած, որը տուն ընկավ, որը ժամ, խանութ ու ամուր փակեց դուռն ու լուսամուտ։ Դավիթը եկավ, կանգնեց մեյդանում։ Այս մարդիկը ինչ վաղ են քնում։ Հեյ, ուլատեր։ Հեյ, գառնատեր։ Ելեք շուտով բացեք դռներ։ Ով մինն ուներ 10 են բերել, ով 10 ուներ 20-ն արել։ Շուտով եկեք տարեք ձեր գառն ու ով գոմերն արեք։ Տեսավ չեն գալի, դուռ չեն բացանում, ինքն էլ մեկնվեց քաղաքի մեյդանում, գլուխը դրավ մի քարի, մնաց։ Ու մուշ քնեց մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ ելան միասին գնացին ձենով Օհանին ասին. Տո ձենով Օհան, տո մահի տարած, էս խենթը բերիր արիր գառնարած, ոչ գառն է ջոկում, ոչ գելն ու աղվես, գազանով լցրես մեր քաղաքն էսպես։ Աստված կսիրես դիր ուրիշ բանի, թե չես խալխին լեղաճակ կանի։ Ելավ Օհանը Դավթի մոտ գնաց։ Օրող բեր Օհան, հեռու եկ, կամաց ուլերը կփախչեն։ Մին էլ ենտեղից մի բոզնապաստակ ակաժները ցից խրտնեց ու այից դուրս պրծավ հանկարծ։ Դավիթն էր։ Ելավ ետևից ընկած են սարը քշեց ետ բերավ էս ձոր։ Բերավ ուլին խառնեց նորից նոր։ Ուֆ, ինչ դժվար է հորեղբայր Օհան։ Աստված օգնել է են սև ուլեր։ Ամա բոզալու կես ուլեր որ կան։ Փախչում են, ցրվում ողջ սարերն ի վեր այնքան է մերեկ վազել, չարչարվել, մինչև հավաքելու տուն են բերել։ Նայեց Օհանը, որ Դավթի հակին ոտնաման չի էլ մնացել կարգին։ Մահակն էլ մաշվել, մինչ բուրն է հասել, մի օրվա միջում այնքան է վազել։ Դավիթ ջան, չեմ թողնի այսպես։ Բոզալու կուլեր չարչարում են քեզ։ Էգուց նախիրը կտանես արոտ։ Ասավ Օհանը ու մյուս առավոտ գնաց։ Նորից նոր մեր Դավթի ոտի մի ջուղթ նոր տրեղ բերավ երկաթի։ Երկաթի մի կոր 100 լդրական ու շինեց Սասմա քաղաքի նախրապան։ Քշեց նախիրը մեր նախրորդ հսկան, ելավ Սասունի սարերն աննման։ Հեյ ջան սարեր, Սասման սարեր, ինչ անուշ է ձեր լանջն ի վեր։ Որ կանչեց, նրա ձենից ահավոր դղորդ դրմբոցն ընկավ սար ու ձոր։ Վայրի գազաններ բներից փախան, քարեքար ընկան, դատարկուն եղան։ Դավիթն էր։ Ընկավ նրանց ետևից, որին մի սարից, որին մի ձորից, գել, ինձ, առյուծ, արջ, վագրը բռնեց, հավաքեց, բերավ իր նախրին խառնեց։ Ու առաջն արավ դեպ Սասմա քաղաք։ Ոռնոց, մռնչուն, աղմուկ, աղաղակ, վախկոտ քաղքցիկ մին էլ ինչ տեսան, հենց քաղաքի վրա անհամար գազան։ Վայ, հարայ, փախեք։ Մեծեր երեխեք, սրտաչակ եղած, գործները թողած փախան ներս ընկան տուն, ժամ կամ խանութ, ամուր փակեցին դուռը լուսամուտ։ Դավիթը եկավ կանգնեց մեյդանում։ Այս քաղաքացիք ինչ վաղ են քնում։ Հեյ, կովատեր։ Հեյ, գոմշատեր։ Ելեք շուտով բացեք դռներ, ով մինն ուներ 10 են բերել, ով 10 ուներ 20-ն արել, շուտով եկեք տարեք ձեր եզնուկով գոմերն արեք։ Տեսավ չեն գալի, դուռ չեն բացանում, ինքն էլ մեկնվեց քաղաքի մեյդանում, գլուխը դրավ մի քարի մնաց ու մուշ քնեց մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ ելան միասին, գնացին ձենով Օհանին ասին. Աման, քեզ մատաղ, այ Օհան ախպեր, մեր եզն ու մեր կոր թող մնան անտեր, միայն սրանից ազատ արա մեզ, ոչ արջն է ջոգում, ոչ գոմեշն ու եզ, մի օր այս քաղաքին փորձանք կբերի, արջերոց կանի կտակ ավերի։ Դավիթ չդարավ, մի կրակ դարավ,
Ճարը կտրված Օհանը բերավ, նետ աղիղ շինեց ու տվավ իրեն. գնա, որս անի սարերի վրեն։ Դավիթ նետ աղեղն առավ Օհանից, հեռացավ Սասմա քաղաքի սահմանից ու դառավ որսկան։ Գնաց մի կորկում լոր էր սպանում, ճնճղուկ էր զարկում, մթանը գնում են իրեն հոր ծանոթ աղքատ անորթի մի ծեր կնգամոտ։ Վիշապի նման երկար ահագին մեկնվում քնում կրակի կողքին։ Մի օր էլ երբ որ իր որսից դարձավ, պարավը վրեն սաստիկ բարկացավ։ Վայ Դավիթ, մահս տանի քեզ, դու պիտի են հոր զավակը լինես, ձեռից ու ոտից ընկած մի ծերքին, ես եմ ու են արթնաստծու տակին, ինչու ես գնում տափում, տրորում, իմ ամբողջ տարվան ապրուստը կտրում, թե որսկան ես դու, նետ աղեղը տար, ծծմակա գլխից մինչև սեղան սար, քու հերը ձեռին մի աշխար ուներ, որսով մեջը լի որսի սար ուներ, եղնիկ կա այնտեղ, այծյամ ու պախրա, կարող ես, գնա այնտեղ որսարա։ Ինչ ես այ պառավել ինձ անիծում, ես ջահիլ եմ դեռ, ես նոր եմ լսում, որտեղ է հապասարը մեր որսի։ Գնա, հոր եղբայրդ Օհանը կասի։ Օրեղբոր շեմքում մյուս օրը ծեքին Դավիթը կանգնեց աղեղը ձեռքին։ Օրողբեր Օհան, ինչու չես ասել, իմ հերը որսի սար է ունեցել, այծյամ կա այնտեղ, եղջեր ու կղտար, ներկաց օրողբեր, տար ինձ որսասար։ Այ, կանչեց Օհան, այդ քու խոսքը չէր, այդ ով քեզ ասավ, լեզուն պապանձվեր, են սարը որդի գնաց մեր ձեռից, են սարի որսն էլ գնաց են սարից, էլ չկան այծյա, եղջեր ու կղտար, քանի լուսեղ են քու հերը դեռ կար, գիդիոր էր որտեղ եք կորել, ես շատ եմ ենտեղ որսի միս կերել, քու հերը մեռավ, Աստված խռովեց, Մսրա թագավոր զորքեր ժողովեց, եկավ մեր երկիր քարուքան դարավ, են սարի որսն էլ թալանեց տարավ, եղնիկը գնաց, եղջերուն գնաց, մեր գիրն էլ հալբատ այդպես էր գրած, անցել է որդի քու բանին գրա, Մսրա թագավոր ձենդ կիմանա։ Մսրա թագավոր ինձ ինչ կանի որ, ես ինչ եմ հարցնում Մսրա թագավոր, Մսրա թագավոր թող Մսր կենա, իմ հոր սարերում ինչ գործ ունի նա, վերկաց օրողբեր, նետ աղեղը տար, կապրճտ կապիր գնանք որսասար։ Ելավ Օհանը ճարը կտրված, գնացին տեսան էլ ինչ որսասար։ Անտառը ջարդած, պարից նավերած, բուրգերը արած գետնին հավասար։ Գիշերը հասավ մնացին այնտեղ։ Ձենով Օհանն էր իր նետն ու աղեղ դրավ գլխի տակ, հանգիստ խռմփաց։ Դավիթը մնաց մտքիցով նկած։ Մին էլ նկատեց, որ մութը հեռվում մի թեժ փայլփլուն կրակ է վառվում։ Են լուսը բռնած, վեր կացավ գնաց։ Գնաց ու գնաց, բարձրացավ մի սար, բարձրացավ տեսավ մի մեծ մարմարքար կիսից պատրված ու միջից վառված բխում է լուսը պարս, քուլա, բարձրանում իջնում ետ քարի վրա։ Վար իջավ Դավիթ այնտեղից կրկին, վար իջավ կանչեց ձենով Օհանին։ Ել օրողբեր, քանի քնես, ել եմ պայծառ լուսը մի տես, լուս է իջել բարձր սարին, մարմար քարին, ել օրողբեր անուշ քնից, են ինչ լուս է բխում քարից։ Ելավ խաչ քաշեց Օհան երեսին։ Էй որդի, մեռն եմ են լուսին, են մեր Մարութասարն է զորավոր։ Են լուսի տեղը կանգնած էր մի օր Սասմա ապավեն, Սասմա պահապան մեր սուրբ տիրամոր վանքը չարխափան։ Մշտական երբ որ կռիվ էր գնում, այնտեղ էր քու հերն իր աղոթքն անում։ Քու հերը մեռավ, Աստված խռովեց։ Մսրա թագավոր զորքեր ժողովեց, մեր վանքն էլ եկավ քանդեց են սարում, բայց դեռ սեղանից լույս է բարձրանում։ Դավիթը էսել երբ որ իմացավ, անուշ օրողբեր, որբեմ ու անտեր աշխարհքի վրա, հեր չունեմ, դու ինձ հերություն արա, էլ չեմ իջնի ես Մարութասարից, մինչև չշինեմ մեր վանքը նորից, քեզանից կուզեմ 500 վարպետ, 5000 բանվոր մշակ նրանց հետ, որ գան, այս շաբաթ կանգնենք ու բանենք, առաջվան կարգով մեր վանքը շինենք։ Գնաց Օհան ու բերավ իր հետ 5000 բանվոր, 500 վարպետ։ Վարպետ ու բանվոր եկան կանգնեցին, չրըխք, նորից շինեցին, առաջվան կարգով, փառքով, փառավոր, բարձր Մարութավանքը տիրամոր։ Ցրված միաբանք ետ նորից եկան, նորից թնդացին աղոթք շարական, ու երբ շեն արավ հորվանքը նորից, ցած իջավ Դավիթ Մարութասարից։ Համբավը տարան Մսրան Մելիքին։ Հապա չես ասիլ,
Դավիթը կրկին հոր վանքը շինել իշխան է դարել։ Դու օխտը տարվան խարջը չես առել։ Մելիք զայրացավ։ Գնացեք։ Բադին, կոզբադին, սյուդին, չարխադին։ Սասմա քարու հող տակն ու վեր արեք, իմ օխտը տարվան խարաջը բերեք։ 40 կույս աղջիկ բերեք արմաղան, 40 կարճկնիկ, որ երկան քաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բառնան, իմ տանն ու դռան ғարավաշ դառնան։ Ու կոզբադին առավ զորքեր։ Գլխիս վրա։ Գնամ հիմի քանդեմ Սասուն, կանայք բերեմ 40, 40 բեռնով դեղին ոսկի, տեղը ջնջեմ հայոց ազգի։ Ասավ, Մսրա աղջիկ ու կին պար բռնեցին ու երգեցին։ Մեր կոզբադին գնաց Սասուն, կանայք բերի 40, 40 բեռնով դեղին ոսկի, մեր ճակատին շարան շարի, կարմիր կովեր բերի կթան, գարնաշ շինենք եզ ու չորթան, ջան կոզբադի, քաչ կոզբադին, Սասմա դավթին զարկեց գետին։ Ու կոզբադին փքված, ուռած, շնորհակալ եմ քույրեր, մինչև գալս դեռ համբերեք, այն ժամանակ պիտի պարեք։ Այսպես երգով, զորքով գոր կոզբադին մտավ Սասուն։ Օհան լսեց, կապվեց լեզուն։ Աղ ու հացով, լաց ու թացով առաջ նելավ խնդիր կարավ։ Ինչ որ կուզես առ տարաման, բարդ աղջիկներ, կանայք Սասման, դառը դատած դեղին ոսկին, միայն թե գթա մեր խեղճ ազգին, մի կոտորիր, մի տարմահու, վերև Աստված ներքևը դու։ Ասավ, վերավ շարան վարդ աղջիկներ, կանայք Սասման, ու կոզբադին կանգնեց ջոկից, մարակն առավ, դուռը փակեց։ 40 կույս աղջիկ, սիրուն, արմաղան, 40 կարճկնիկ, որ երկան քաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բառնան, Մսրա Մելիքին ғարավաշ դառնան։ Դես գիտես դեղին ոսկին, սև սուք կալավ հայոց ազգին։ Հեյ, ուր ես Դավիթ, հայոց պահապան, քարը պատրվի դուրս արի մեյդան։ Քանդած օրվանքը, որ շինեց նորից, ցած իջավ Դավիթ Մարութասարից։ Ժանգոտած անկոտ մի շեղբիկ գտավ, գնաց պարավի շաղկամը մտավ։ Պարավներ եկավ անեծք աղաղակ։ Բայ խելար Դավիթ, շաղկամի տեղակ դու կրակ ուտես, ցավ ուտես։ Քու աչքն աշխարհքում մենակ ինձ տեսավ, կորեկը սարիր գետնին հավասար։ Էս էր մնացել ձմեռվան պաշար, էս էլ կտրում ես, էլ ոնց ապրեմ ես։ Թե կտրիչ ես դու։ Աղեղը տար գնա, քու հոր աշխարհքին տիրություն արա, քու հոր գանձը կեր, թողել ես անտեր։ Մսրա թագավոր ղրկել է տանի։ Էլ ինչ ես վրես բարկանում, նանի։ Էդ ինչ ես ասում, ես չեմ հասկանում։ Մսրա թագավոր մեր ինչն է տանում։ Մսրա թագավոր մեր ինչն է տանում։ Մսրա թագավոր քու աչքն է հանում դանդալոշ Դավիթ։ Ղրկել է հրեն, եկել են Սասմա քաղաքի վրեն, Բադին, Կոզբադին, Սյուդին, Չարխադին, թալան են տալի բովանդակ Սասուն։ 40 բեռ ոսկի խարաջ են ուզում, 40 կույս աղջիկ սիրուն արմաղան, 40 կարճկնիկ, որ երկան քաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բառնան, Մսրա Մելիքին ғարավաշ դառնան։ Ինչ ես այ պառավել ինձ անիծում։ Թույս տուր մի տեսնեմ որտեղ են ուզում։ Որտեղ են ուզում։ Մահս տանի քեզ։ Դու պիտի են հոր զավակը լինես։ Եկել ես այստեղ շաղկամ ես լափում։ Ոսկին Կոզբադին ձեր տանն է չափում։ Աղջիկներ փլեք մարակն են լցրած։ Շաղկամը թողեց Դավիթ ու գնաց։ Տեսավ Կոզբադին իրենց տան միջին չափում է ոսկին թեղած առաջին։ Սյուդին Չարխադին պարկերն են բռնել, Զենովոհանն էլ շլինքը ծռել, կանգնել է հեռու ձեռները ծոցին։ Տեսավ աչքերը առնով լցվեցին։ Վեր կաց Կոզբադին, հեռու կանգնիր դու։ Իմ հոր ոսկին է, ես եմ չափելու։ Կոզբադին ասավ. Էй Զենովոհան, կտաս դուր խարջես օխտը տարվան, թե չէ կգնամ, միրուքս վկա, Մսրա Մելիքին կպատմեմ կգա, ձեր Սասպա երկիր քարուքանդ կանի, տեղը կվարի բոստան կցանի։ Կորեկանս գամ դուք մսրաշներ, բա չեք իմացել դուք Սասմա ծռեր, մեռացեք կարծում դուք պես թե շվակ, կուզեք մեր երկիր դնեք խարջի տակ։ Բարկացավ Դավիթ, չափը շպրտեց, տվավ Կոզբատնի գլուխը ջարդեց, չափի փշրանքը պատն անցավ գնաց, մինչև որս էլ դեռ գնում է թռած, ու ելան թափած ոսկին թողեցին,
հայոց աշխարհքից փախան գնացին Բադին, Կոզբադին, Սյուդին, Չարխադին։ Վայ, հորողբեր, ինչ ասեմ ես քեզ։ Մենք էստեղ ունենք դեղին ոսկու դեզ։ Դու արել ես ինձ քաղաքի ծառան, դու թողել ես ինձ օտարի դռան։ Հորեղբայրն ասավ. Այ խենթ խելագար, ոսկին պահել եմ մելիքի համար, որ քաղցր լինի աչքը մեզ վրա, չտվիր։ Հիմա որ զոր քարնի գա, սասպա քար ու հող հեղեղի տանի, ով դեմը կերթա, ով կռիվ կանի։ Դու կաց հորողբեր, թող գա, ես կերթամ ես նրան պատասխան կտամ։ Ու մութ մարագի դռանը զարկեց, փակած աղջիկներ հանեց արձակեց։ Գնացեք, ասավ, ազատ ապրեցեք, Սասուն Սիդավթին արև խնդրեցեք։ Այսպես ջարդված արուն լվա փախան ընկան հողը Մսրա Բադին, Կոզբադին, Սյուդին, Չարխադին։ Մսրա կանայք հերվից տեսան ուրախացան ու ծափ տվին կտերներին։ Եկան, բերին։ Մեր Կոզբադին գնաց Սասուն, կանայք բերավ քարսուն, կարմիր կովեր բերավ կթան, գարնաշին ենք եղու չորթան։ Հենց մոտեցան նկատեցին, ծափ ու խնդում ընդհատեցին, քրքջացին ու կանչեցին։ Հեյ, Կոզբադին մեծաբերան, էդ որտեղից լերան։ Լերան կգաս փախած հաստ գլուխդ կիսիշ ճղած։ Էդ դու չասիր գնամ Սասուն, կանայք բերեմ քարսուն բեռնով ոսկի հանեմ, հայոց երկիր ավեր անեմ։ Գացիր Սասուն քանց գել, գազան, ետ ես գալի քանց շուն վազան։ Ու Կոզբադին խիստ բարկացավ։ Դու սկացեք դուք լրբեր, ձեր մարդիկն եք տեսել դուք դեռ։ Դուք չեք տեսել սասմա ծռել լերան, նետեր ունեն մի գերան։ Սասմա երկիր քար ու կապան, դժար սարեր, ձոր ու ծապան։ Նրանց խոտեր ինչպես կեռ զորք ջարդեցին 300։ Ասավ ու էլ չառավ դադար, վռազ գլխապատար վազեց իրեն թագավորին։ Խնդաց թագավորն իր աթոռին։ Ապրես քաչ Կոզբադին, արժի կախեմ ես քու ճտին մեր խուզղունի մեծ նշանը, պարգև քու մեծ հաղթությանը։ Ուր են հապա, առաջս բեր Սասմա ոսկին ու աղջիկներ։ Ասավ Մելիք ու Կոզբադին գլուխ տվավ մինչև գետին։ Ապրած կենաս մեծ թագավոր, զորով փախա ես ձիավոր։ Ոնց բերեի Սասմա ոսկին, մի խենթ ծնվեց հայոց ազգին, ոչ ահ գիտի, ոչ տեր ու մեծ, գլուխս էսպես տվավ ջարդեց։ Չեմ տալ ասավ իմ հոր ոսկին, չեմ տալ կանայք իմ հայ ազգին, Սասմա երկիր զեստեղ չկա, քո թագավոր ասավ թող գա ինձ հետ կռիվանի, թեղոչաղ է զորով տանի։ Կատաղեց փրփրեց Մսրա թագավոր։ Կանչեցեք ասավ իմ զորքը բոլոր, 1000 մարդ նորելուկ մանուկ, 1000 մարդ անբեղան մորուկ, 1000 մարդ բեղը նոր ծլած, 1000 մարդ թախտից նոր ելած, 1000 մարդ թուխ միրուքավոր, 1000 մարդ սպիտակ ալևոր, 1000 մարդ որ փողեր հնչեն, 1000 մարդ որ թմբուկ զարկեն, կանչեցեք թող գան, հագնեն զենք, զրահ, կռիվտի գնամ ես Դավթի վրա, Սասունն ավերեմ, հեղեղեմ բերեմ։ Այսպես անհամար զորքեր հավաքեց, եկավ Սասմա դաշտ, բանակը զարկեց ու ծանր նստեց Մսրա թագավոր։ Էնքան ահագին բազմությունն են որ բաթմանաջրին եկավ ու չոքեց, ով եկավ խմեց, գետը ցամաքեց Սասմա քաղաքում մնացին ծարավ, ձենով օհանի զարմանքը տարավ, քուրքուսն առավ Սարը բարձրացավ, տեսավ, ինչ տեսավ։ Ճերմակ վրանից դաշտը ճերմակել, ասես են գիշեր ձմեռը եկել, սպիտակ ձյունով պատել էր Սասուն։ Լեղին ջուր կտրեց, կապ ընկավ լեզուն։ Արայ կանչելով փախավ տուն ընկավ։ Վայ, փախեք, եկավ, հայ, հարա, եկավ։ Ինչը հորողբեր, ինչն եկավ։ Ցավն ու կրակը Դավթի պինչտ եկավ։ Մսրա թագավոր ելել է եկել մեր դաշտին բանակ է զարկել, թիվ կա աստղերին, թիվ չկա զորքին, վայ մեր արևին, վայ մեր աշխարհքին, եկ ոսկին տանենք, աղջիկներ տանենք, չոքենք առաջին պաղատանք անենք, գուցե թե գթա մեզ սրիչ տա։ Դու կաց հորողբեր, դու դարդ մի անի, գնա քո օդում դու հանգիստ քնի, իմ ես կելնեմ, Սասմա դաշտ կերթամ, Մսրա Մելիքին պատասխան կտամ։ Ու գնաց Դավիթ ծանոթ պառավին։ Նանի ջան, ասավ,
Երկաթի կտոր, անթարոտ, շամփուր, ինչ ունես հավաքիր ինձ տուր։ Մի էշ էլ գտիր, որ վրան նստեմ, կռիվտի գնամ մսրազորքի դեմ։ Վայ Դավիթ, ասավ, մահստանի քեզ, դու պետք է նոր զավակը լինես, քու հերն ուներ կռվի համար, հրեղենձի, ոսկի քամար, ծալ կապեն գուրզը պողպատ, թամ սադափեն, կուր սաղավարտ, խաչ պատրաստին իրաջ բասկին, զրահ շապիկ, թուր կեցակին, դու եկել ես այ խենթ ու ծուռ, ինձնից կուզես էշ ու շամփուր։ Աման նանի, չեմ լսել դեռ, ուր են հիմի իմ հոր զենքեր։ Հորեղբորդ գնա հարցուր, ուր են ասա, հանիր բեր տուր։ Բան է թե որ չտա սիրով, աչքը հանիր խլիր զորով։ Դավիթ գնաց հորեղբոր մոտ։ Էй հորողբեր, կանչեց հերսոտ։ Իմ հերն ուներ կռվի համար հրեղենձի, ոսկի քամար, ծալ կապեն, գուրզը պողպատ, թամ սադափեն, կուր սաղավարտ, խաչ պատրաստին իրաջ բասկին, զրահ շապիկ, թուր կեցակին, կտաս բեր տուր։ Վայ Դավիթ ջան, ահից գոռաց Զենովոհան, քու հոր մահվան տարուց օրից դուրս չեմ հանել զինախորից, ոչ սնդուկից թուր կեցակին, զրահ շապիկ, ոսկի գոտին, ինձ թող աման մի սպանիր, կուզես հրեն, գնա հանիր։ Հագավ Դավիթ զենք ու զրահ, կապեց գոտին, թուր կեցակին, խաչն էլ իր հաղթ բասկի վրա, ելավ հեծավ առյուծ հորձին հեծավ ու մտրակեց, Զենովոհան լալով երգեց. Ափսոս, հազար ափսոս հրեղեն մեր ձին, ախ հրեղեն մեր ձին, ափսոս, հազար ափսոս մեր ոսկի գոտին, ախ մեր ոսկի գոտին, ափսոս թանկ կապեն, որ հագին տարավ, ախ որ հագին տարավ։ Դավիթ բարկացավ, ձին քշեց, դարձավ օհանը վախեց, իր երգը փոխեց. Ափսոս նորելուկ Դավիթը սկորավ, ախ Դավիթը սկորավ։ Էս որ իմացավ Դավիթ մեղմացավ, իջավ օհանի ձեռքը համբուրեց։ Զենովոհանն էլ ինչպես հայր ու մեծ օրհնեց խրատեց նրան հայրաբար, դեպի Սասմադաշտ դրավ ճանապարհ։ Սասունցի Դավիթ ուներ մի քեռի անունը Թորոս, ահեղ աժդահա, սա էլ իմացավ համբավը կռվի։ Մի բարդյուսին գալիս է ահա, գալիս է հեռվից բարձր գոռալով. Ինչ եք վեր եկել ես դաշտի միշում, քանի գլխանի մարդիկ եք, կամ ով, Սասունցի Դավթին որ չեք ճանաչում, բայց չեք իմանում, որ էստեղ է նա, գալու խաղացնիր ձին թևավոր, չքվեցեք իմի ուր որ է կգա, եկել եմ սրբեմ մեյդան այսօր։ Ասավ ու քաշեց իր ուսի բարդին, սրբեց բանակից մի 20 վրան։ Դավիթն էլ ահա սարի գագաթին կանգնած գոռում է վիշապի նման. Ով քնած եք արթուն կացեք, ով արթուն եք ելեք, կեցեք, ով կեցել եք զենք կապեցեք, զենք եք կապել, ձի թամբեցեք, ձի եք թամբել, ելեք, հեծեք, հետո չասեք, թե մենք քնած, Դավիթ գող եկավ գնաց։ Այսպես կանչեց, ասպանդակեց, ու ինչ ամպից կեցակ զարկի, մսրազորքի մեջտեղ զարկեց, շողացնելով թուր կեցակին, ջարդեց, փշրեց մինչև կեսօր արինն ելավ հեղեղ, քշեց տարավ հազարավոր մարդ ու դիակ ողջ միատեղ։ Կար զորքի մեջ մի ալևոր, աշխարհք տեսած ու բանագետ։ Տղերք, ասավ, ճամփա տվեք, գնամ խոսեմ ես Դավթի հետ։ Գնաց կանգնեց Դավթի առաջ, այսպես խոսեց են ծերունին. Դալար կենա կուրըտ, ով քաչ, սուրըտ կտրուկ միշտ քու ձեռին, մի ծերունուս խոսքին մտիկ, տես քու խելքը ինչ է կտրում, ինչ են արել քեզ ես մարդիկ, հեր ես սրանց դու կոտորում, ամեն մինը մի մոր որդի, ամեն մինը մի տան ճրակ, որը կինն է թողել ենտեղ աչքը ճամփին, խեղճ ու կրակ, որը միտուն լիք մանուկներ, որը ծնող աղքատուծեր, որը լացով քող ներեսին, նորապսակ ջահել հարսին, թագավորը զորրով թրով հավաքել է այստեղ բերել, խեղճ մարդիկ ենք պակասորով, մենք քեզ վնաս ինչ ենք արել, թագավորն է քու թշնամին, կռիվ ունես, իր հետ արա, հեր ես քաշում թուր կեցակին ես անճարակ խալխի վրա։ Լավ ես ասում դու ծերունի, ասավ Դավիթն ալևորին, բայց թագավորն ուր է հիմի, որ սև կապեմ նրա օրին։ Մեծ վրանում քնած է նա, են որ միջից ծուխը կելնի, են ծուխն էլ հո ծուխ չի որ կա, գոլորշին է իր բերանի։ Այսպես ասին,
Դեպի մեծ վրանը ասպանդակեց Դավիթն իր ձին, քշեց գնաց ու դռանը գոռաց կանգնած արաբներին։ «Ուր է?» ասավ։ «Ինչ է կորել։ Դուրս կանչեցեք գազ պարես, թե մահ չունի, մահ եմ բերել, գրող չունի, գրողն եմ ես»։ «Մելիքը» ասին, «քուն է մտել, օխտ օրով պիտի քնի, 3 օրն է դեռ անցկացել, 4 օր էլ կա քուն առնի»։ «Ինչ, բերել է աղքատ ու խեղճ խալխին լցրել ծովն արյունի, ինքը մտել վրանի մեջ, օխտ օրով հանգիստ քնի։ Քնել մնել չեմ հասկանում, վեր կացրեք շուտ դուրս գա մեյդան, էնպես դրան ես քնացնեմ, որ չզարթնի էլ հավիտյան»։ Ելան մարդիկ ճարահատված, շամփուր դրին թեժկրակին ու զարկեցին խոր մրափած մսրամելքի բաց կրնկին։ «Օֆ, էլ հանգիստ քուն չունի մարտես, անիծված լվի ձեռից»։ Խոր մռնչաց հսկան հանդարտ ու շուռ եկավ, քնեց նորից։ Ելան բերին մեծ գութանի խոփը դրին թեժկրակին ու կաս կարմիր կծկծալի շիկնած տվին մերկ թիկունքին։ «Օֆ, էլ հանգիստ քուն չունի մարտես անիրա մոծակներից»։ Աչքը բացավ հսկան հանդարտ, ուզում էր ետ քնել նորից, տեսավ Դավթին։ Գլուխ նահեղ վեր բարձրացրեց մռնչալով, փչեց վրեն, որ թռցնի, էն աժդեհին մի փչելով։ Տեսավ տեղից ժաշ չի գալի։ Զարմանքն ու ահ պատեց հոգին։ Արնոտ աչքերն սպառնալի հառեց խոժոռ Դավթի աչքին։ Նայեց, թե չէ զգաց, իր մեջ 10 գոմշի ուժ պակասեց։ Պառկած տեղից վրա նստեց ու ժպտալով հետը խոսեց. «Բարով Դավիթ, օգնած ես դեռ, եկ մի նստիր, խոսենք կարգին, հետո դարձյալ կռիվ կանենք, եթե կռիվ կուզես կրկին»։ Իր վրանում բռնակալը 40 գազխոր հոր էր փորել, ցանցով փակել մութ բերանը, վրեն փափուկ խալի փռել։ Ում որ հաղթել չէր կարենում, շողոմելով կանչում էր նա, նստեցնում էր իր վրանում էն կորսյան հորի վրա։ Իջավ Դավիթ ձիու ցցած, գնաց նստեց։ Ընկավ հորը։ Քահ-քահ խնդաց մսրադաժան թագավորը։ «Դե թող իմի գնա խավար հորում փտտի ենքան մնա»։ Ու ահագին մի ջաղացքար բերավ դրավ հորի վրա։ Քնեց են գիշեր ձենով օհանը, գիշեր ներազում երևաց ծերին։ Մսրա երկնքում արևը ճառագած սև ամպ էր պատել սասմա սարերին։ Սաստիկ վախեցած վեր թռավ տեղից։ «Այ, կնիկ», ասավ, «մի ճրակ արա, գնաց մեր անփորձ Դավիթը ձեռից, սև ամպերի չէր սասունի վրա»։ «Հողեմ գլուխդ», ասավ կնիկը։ «Ով գիտի Դավիթն ուր է քեֆանում, դու էլ քեզ համար քուտան ընկած, ուրիշի համար երազ ես տեսնում»։ Քնեց օհանը, վեր կացավ դարձյալ։ «Կնիկ, Դավիթը նեղ տեղն է ընկած, մսրա վառաստղը շողում էր պայծառ, մեր աստղը հիվանդ ցորքում դալկացած»։ «Ինչ եղավ քեզ մարդ գիշերվան կեսին»։ Բարկացավ վրեն կնիկն աղմուկով, խաչ քաշեց էլետ օհանին երեսին, շուռ եկավ քնեց խռոված հոգով։ Մի ուրիշ պատկեր, ավելի ահեղ, տեսավ երկնքի բարձր կամարում վառվում էր մսրա աստղը փառահեղ։ Սասմա աստղիկը սուզվեց խավարում։ Զարթնեց վախեցած։ «Տունդ քանդվի կին, ես ոնց լսեցի քո այդ կարճ խելքին, կորավ մեր մենակ մեր ջահելան տեր, վեր կաց, շուտ արա, զենքերս մի բեր»։ Ելավ օհանը, գոմը մտավ, զարկեց ճերմակ ձիու մեջքին։ «Էй ճերմակ ձի, մինչև երբ, ասավ, կհասցնես Դավթի կռվին»։ «Մինչև լուսը կհասցնեմ»։ Ու ձին տվավ փորը գետին։ «Մեջքդ կոտրի, լուսն ինչ անեմ, լաշին հասնեմ ես, թե նաշին»։ Կարմիր ձիու մեջքին զարկեց։ Սա էլ երեդ փորը գետին։ «Ջան կարմիր ձի, մինչև երբ դու ինձ կհասցնես Դավթի կռվին»։ «Մի ժամի մեջ», կարմիրն ասավ, «կհասցնեմ Դավթի կռվին»։ «Լեղի դառնա, սև մահ ու ցավ, ինչ տվել եմ քեզ ընգարին»։ Հերթը եկավ սևին հասավ։ Գետին չէր էդ փորը սև ձին։ «Էй ջան սևուկ, մինչև երբ, ասավ, կհասցնես Դավթի կռվին»։ «Եթե ամուր մեջքիս մնաս, ոտդ դնես ասպանդակին, մինչև մեկ էլ ոտդ շուռ տաս, կհասցնեմ», ասավ սև ձին։
Սևձին քաշեց զենովոհան, ձախը դրավ ասպանդակին, աչքն էլ մինչև շուռ տար վրան, կանգնեց Սասմա Սարի գլխին։ Տեսավ Դավթի նժույգն անտեր սարերն ընկած խրխնջալով, ներքև մսրազորքը չոքած ինչպես անծեր ծփում միծով։ Օղտը գոմշիկաշի հագավ, որ չպատրի իրեն զորից, կանգնեց օհան ամպի նման գոռաց Սասմա Սարի ծերից. «Հեյ, Դավիթ, որտեղ ես դու։ Հիշիր խաչը քո աջ թևի, Սուրբ Տիրամոր անունը տուր ու դուրս արի լույսն արևի»։ Ձենը գնաց դմդմբալով, Դավթի ականջն ընկավ հորում։ «Հայ, ասավ, «Հորեղբայրս է, Սասմա Սարից ինձ է գոռում։ Ով Մարութը Աստվածածին, ով անմահ խաչ պատարագի, ձեզ եմ կանչել, հասեք Դավթին»։ Կանչեց տեղից ելավ ոտքի, էնպես զարկեց ջրաղաց քարին, քարը եղավ 1000 կտոր, կտորները երկինք թռան ու գնում են մինչև այսօր։ Ելավ հորից, կանգնեց ահեղ, սարսափ կալավ դև մելիքին։ «Դավիթ աղբեր, եկ դեռ էստեղ սեղան նստենք, խոսենք կարգին»։ «Էլ չեմ նստիլ ես քու հացին։ Դու, տմարդի, վախկոտ ունենք։ Շուտ, զենքը տար, հեծիր քու ձին, դուրս եք մեյդան կռիվ անենք»։ «Կռիվ անենք», ասավ Մելիք, «իմն է միայն զարկն առաջին»։ «Քոնն է, զարկիր», կանչեց Դավիթ, գնաց կեցավ դաշտի միջին։ Ելավ կանգնեց Մսրամելիք, իր գուրզն առավ, հեծավ իր ձին, քշեց գնաց մինչև Դիարբեքիր ու էնտեղից եկավ կրկին։ 3000 լիդր էր քաշում հսկայական իր մկունդը։ Եկավ զարկեց, կորավ փոշում ու երերաց երկրի գունդը։ «Երկիր քանդվեց, թե ժաշք եղավ», ասին մարդիկ շատ աշխարհքում։ «Չէ», ասացին, «արնիծարավ հսկաներն են իրար զարկում»։ «Մեռավ Դավիթ էսպի զարկից», ասավ Մելիք իրեն զորքին։ «Կենդանի եմ», ամպի տակից գոռավ Դավիթ Մսրամելքին։ «Այ, մոտիկ տեղից եկա, տես որտեղից կգամ հիմի»։ Ու վեր կացավ, կանգնեց հսկան, իր ձին հեծավ երկրորդ անգամ։ Երկրորդ անգամ քշեց հալաբ ու բաց թողեց ձին հալաբից։ Բուք վեր կացավ, տեղ ու տարափ արար աշխարհ դողաց թափից։ Եկավ զարկեց, զարկի ձենից մոտիկ մարդիկ ողջ խլացան։ «Գնաց Դավիթ Սասմա տնից», ուժեց գոռոզ Մսրա արքան։ «Կենդանի եմ», կանչեց Դավիթ։ «Մին էլ արի»։ «Հերթն ինձ հասավ»։ «Հայ, մոտիկ տեղից եկա», կանչեց Մելիք ու վեր կացավ։ Երրորդ անգամ հեծավ իր ձին, գնաց մինչև հողը Մսրա, ու էնտեղից գուրզը ձեռին քշեց եկավ Դավթի վրա։ Եկավ զարկեց բոլոր ուժով, ծանր զարկով հսկայական, փոշին ելավ Սասմա դաշտից, բռնեց երեսն արեգական։ 3 գիշեր ու 3 օր փոշին կանգնեց ամպի նման։ 3 գիշեր ու 3 օր բոթը տվին Դավթի մահվան։ Երբ որ անցավ 3 օրը, այն ամպի պես կանգնած փոշում կանգնեց Դավիթ ինչպես սարը, գրգուռ սարը մեկ մշուշում։ «Մելիք», ասավ, «ումն է հերթը»։ Սարսափ կալավ գոռ Մելիքին, մահվան դողը ընկավ սիրտը ու տապ արավ գոռոզ հոգին։ Գնաց խորում մի հոր փորեց, իջավ մտավ Վիհնեն խավար։ Վրեն քաշեց 40 կաշի ու 40 ջաղացի քար։ Մռնչալով ելավ տեղից այն առյուծ որդին, իր ձին հեծավ ու փոթորկեց, խաղաց շողաց թուր կեցակին։ Առաջ վազեց մազերն արձակ, մելքի պառավ մայրը ջադու։ «Դավիթ, մազը սարվոտիդ տակ, էդ մի զարկը ինձ բաշխիր դու»։ Երկրորդ անգամ թուրը քաշեց, այս անգամ էլ եկավ քուրը։ «Դավիթ, եթե կուզես», կանչեց, «իմ սրտին զարկ երկրորդ թուրը»։ Վերջին զարկի ժամը հասավ, ելավ Դավիթ երրորդ անգամ։ «Էս մի զարկն ու Աստված», ասավ, «էլ մարդ չգա, պետք է որ տամ»։ Ասավ, ելավ ու փոթորկեց, թռավ ցոլած Դավթի հուրձին, ձին փոթորկեց, փայլատակեց ու ցած իջավ թուր կեցակին։ Անցավ 40 գոմշիկաշին, անցավ 40 քարերը ցած, միջից կտրեց ժանթ հրեշին, օղտը գազել դենը գնաց։ «Կենդանի եմ, մին էլ արի», գոռաց Մելիք հորի տակից։
Դավիթ լսեց շատ զարմացավ իրեն զարկից, թուր կեցակից։ Մելիք, ասավ, թափ տուր մի քեզ։ Ու թափ տվավ Մելիքն իրեն։ Միջից եղավ ճիշտ 2 կես, մեկն ընկավ դեսն ու մյուսը դեն։ Էս որ տեսավ Մսրաբանակ, ջուր կտրվեց ահու վախից։ Դավիթ կանչեց. Մի վախենաք, ականջ արեք հալա դեռ ինձ։ Դուք ռանչպար մարդիկ, զուրկ ու խավար, քաղցած ու մերկ, 1000 ու մի կրակ ու ցավ, 1000 ու մի հոգսեր ունեք։ Ինչ եք առել նետ ու աղեղ եկել թափել օտար դաշտեր։ Չէ որ մենք էլ ունենք տուն տեղ, մենք էլ ունենք մանուկ ու ծեր։ Ձանձրացել եք խաղաղ ու հաշտ հողագործի օր ու կյանքից։ Թե զզվել եք ձեր հանդ ու դաշտ, ձեր հունձ ու փունջ վար ու ցանքից։ Դարձեք եկած ճանապարհով ձեր հայրենի հողը Մսրա։ Բայց թե մին էլ զենք ու զոռով վեր եք կացել դուք մեզ վրա, որում լինեն քարսուն գասխոր թե ջաղացի քարի տակին, կելնեն ձեր դեմ ինչպես այսօր, Սասմա Դավիթ, թուր կեցակին։ Այն ժամանակ Աստված գիտի, ով մեզանից կլնի փոշման։ Մենք, որ կելնենք ահեղ մարտի, թե դուք, որ մեզ արիք դուշման։